Զախկազարդը, ծար զարդարը, մեծ պասի նախավերջին իրակնորյա տոնն է, պաստորեն զատկից մեկ շապատ առաջ, տոնի ծիսական առառողությունների մեծ մասը նվիրված է գարնան զարդունքին։ Այդ օրը եկեղեցում կարդացվող երկերկոցի մեջ ասվում է, զիահա ձմերն անցավ, անձրև կանցնին, ծաղկունք երևացան, բնությունը սկսում է ծաղկել, պրտել, և ծաղիքների առատության հետ է կապվում ծաղկազարդ անվանումը։ Ծարը, կենաց ծարը զարդարելու պատճառով է, տոնը անվանվում է ծար զարդար։ Ի նշան գարնան գալուստի, մարդիկ ուրենու կամ ձիթենու օրհնված ճյուղերով զարդարում էին իրենց տունն ու բակը, ընտանի կենդանիներին, կովերին, ոչխարներին, ուներին, երեխաները, կարկաչաները, ճռանները, ծծխաները ու դափերը ձեռքներին հասնում էին եկեղեցու բակ, աղմկում էին, ճռացնում, դափ զարկում, երգում, որ զանգակատան զանգերը քնից զարթնեն, զրնգան ու ավետեն մոտալուց Սուրբ Զատկի տոնը։ Հետո երեխաները շրջում էին տնետում, ուրի, ճղեր, պսակներ, բաժանում և փոխարեն ստանում ձուկ, որ պիտի տանեին, ներկեին ու մասնակցեին Զատկի տոնահանդեսին։ Եկեք մենք էլ աղմուկ բարձրացնենք, որ արթնացնենք ձար ու ձաղկին, դե զանգ զարկեք, ծնցխա ու դապ մեջտեղ բերեք, երկենք, պարենք։ Time.
Դեյվ Մինասյանը գրում է, որ ծաղկազարդը, ծար զարդարը, հայոց նար, որը կրում է նաև նուրի կամ հուրի ձևաթողված ձևը, նար աստվածուհուն նվիրված տոն է եղել։ Նուրին սիրունիկ է ու խատուտիկ, ծաղկազարդ է զարդարում, աչերեն անձրևի կաթիլներ կծողեն, արցունքեն թրթված հողից ծառ ու ծաղիկ կծաղկեն, նուրին եկեր է։ Yeah.
ձեզ հետ սովորեցնեմ։ Հրավիրեք բեմ։